Ողջույն բոլորին։ Ես Քիթ Կոկոր տականջաբան Նարինե Արուշանյանն եմ։ Այս աշնանային գեղեցիկ օրը ուզում եմ խոսել հայմորիտի, նույն ինքը վերծնոտային խորոչի բորբոքման մասին։ Հայմորիտները լինում են սուր և քրոնիկական։ Այսօր ուզում եմ անդրադառնալ սուր խնդիրներին, որոնք ավելի հաճախ են հանդիպում, քան քրոնիկները, կամ քրոնիկի սրացումը, ինչպես հաճախ մենք դրան անվանում ենք։ Վերծնոտային խորոչի բորբոքումը կարող է լինել տարբեր պատճառներով՝ վիրուսային, բակտերիալ, հազվադեպ սնկային, ինչպես նաև կարող է լինել ոչ ինֆեկցիոն բնույթի, այսինքն լինել պոլիպների, կիստաների կամ ատամնածին խնդիրներից։ Այսօր ուզում եմ անդրադառնալ բակտերիալ վերծնոտային խորոչի բորբոքմանը, որը հաճախ այս օրերին համարվում է վերին շնչուղների սուր վարակային հիվանդությունների բարդություն որպես։ Ժամանակին պատշաճ չբուժված քթահոսությունը, սուր ռեսպիրատոր վարակները կարող են բերել քթի և հարակից խորոչների, նույնինք հայմորիտի, մնացած սինուսների բորբոքմանը, որը կարող է ձգձգվել, տևել օրեր, շաբաթներ, երբեմն տարիներ։ Ինչպիսի ախտանշաններ պետք է ի հայտ գան, որպեսզի մարդը կասկածի, որ նման խնդիր կա, դա երկարատև դժվարացած քթային շնչառությունն է, որը կարող է տևել օրեր 5, 6, 7 եւ ավելի օրեր։ Եվ գլխացավերը, որոնք լինում են անընդհատ, դժվար են անցնում ցավազրկող տեղորայքներից, ինչպես նաև քթահոսությունը։ Շատ տիպիկ է նման դեպքերում քթահոսությունը, որոնք լինում են տարբեր գույնի, կոնսիստենցիայի եւ նույնիսկ կարող են ունենալ խիստ արտահայտված տհաճ հոտ։ Ինչպիսի խորհուրդներ կարող ենք տալ, որպեսզի նման իրավիճակում հայտնված պացիենտները կարողանան արագ հասկանալ խնդիրը եւ դիմել մասնագետի, կամ ինչպես ավելի հեշտ է կանխարգել են դա, խուսափել նման խնդիրներից։ Ամենաառաջին եւ կարեւոր խորհուրդներից մեկը դա՝ պարտադիր բոլոր իրավիճակներում, երբ ունեք դժվարացած քթային շնչառություն պայմանավորված հարբուխով, այսինքն սուր ռեսպիրատոր վարակային հիվանդությամբ, առաջին ժամերից սկսած օգտագործել տեղային անոթսեղմիչ միջոցներ ոչ ավել քան 5, 6, 7 օր, որովհետև շատ արագ քթային լորձաթաղանթի այտուցվածությունը կանխարգելող գործողությունները կարող են նպաստել, որպեսզի ձեր գանգատները արագ անցնեն եւ չվերածվեն հետագա բարդությունների։ Մյուս կարևոր խորհուրդներից է դա երկարատև ձգձգված հարբուխային իրավիճակներում անպայման դիմել մասնագետի եւ չանել ինքնաբուժություն, որովհետեւ թերի բուժված խնդիրները, այս թվում նաեւ հայմորիտը, ինքը ավելի վտանգավոր է, քան ընդհանրապես չբուժվածը, որը ունի լիակատար ախտանշանների հավաքածու եւ որով մարդը ավելի շուտ կարող է դիմել մասնագետի խնդիրը լուծել, քան կիսատ բուժված խնդիրը, որը կարող է տևել տարիներ եւ առաջացնել բազմաթիվ խնդիրներ։ Երրորդ ամենակարևոր խորհուրդը՝ երբեք չխուսափել կատարել հետազոտություններ, ինչպիսին են քթի հարակից խորոշների համակարգչային շերտագրումը։ Հաճախ մարդկանց համար խորթ է լինում գնալ նման հետազոտության և պատկերացնում են դա կամ շատ ծախսատար, կամ շատ դժվար մատչելի, կամ վտանգավոր։ Չկա ոչինչ վտանգավոր այն ամենի մեջ, որպեսզի արագ ախտորոշվի և կանխարգելի խնդիրը, որը կարող է կարգավորել ընդամենը մի քանի օրվա ընթացքում, բայց բաց թողման, ծուլության, չիմացության կամ ինքնաբուժության պարագայում այն կարող է տևել ամիսներ, շաբաթներ, տարիներ եւ ի վերջո ավարտվել վիրահատական միջամտությամբ։ Ուստի ժամանակին կանխարգելումը, ժամանակին բուժումը շատ ավելի հեշտ է, շատ ավելի մատչելի է, քան այդ ամեն ինչի բաց թողումը եւ հետագայում խորացումը, որը կարող է ավարտվել նաեւ վիրահատական միջամտությամբ, որն էլ հնարավոր է, որ լիարժեք առողջացման չբերի։